Ողջունում եմ ձեզ հայկական խոհանոց ալիքում եւ առաջարկում եմ միասին պատրաստենք սմբուկով շատ համեղ շերտավոր ուտեստ։ Սմբուկով այս ուտեստը ստացվում է շատ գեղեցիկ, ախորժելի տեսք ունեցող, վիտամիններով հարուստ եւ սննդարար։ Սմբուկով եւ կարտոֆիլով շերտավոր ձվածեղ պատրաստելու համար մեզ անհրաժեշտ են հետեւյալ բաղադրիչները։ Չնայած որ վերցնում ենք 1 սմբուկ, 2 կարտոֆիլ եւ 1 լոլիկ, այս ուտեստով կարելի է համեղ կերակրել ամբողջ ընտանիքին։ 1.5 սանտիմետր հաստությամբ շերտատում ենք 1 մեծ սմբուկ։ Սմբուկը համեմում ենք աղով եւ ավելացնում ենք 2 ատամիկ սխտոր։ Սմբուկը մի լավ խառնում ենք եւ մի կողմ ենք դնում եւ սկսում ենք նախապատրաստել մնացած բաղադրիչները։ Այդ ընթացքում եթե սմբուկը դառնա համ է պարունակում, դառնությունը դուրս կգա։ Չնայած որ սմբուկով այս ուտեստը շատ համեղ է, այն պատրաստելու համար ձեզանից մի փոքր ժամանակ կխլի, քանի որ բոլոր բաղադրիչները պետք է տապակենք առանձին-առանձին։ 1.5 սանտիմետր հաստությամբ կլոր-կլոր շերտատում ենք նաև 2 կարտոֆիլ։ Կարտոֆիլը երկու կողմից համեմում ենք աղով եւ կարմիր քաղցր պղպեղով, մի լավ խառնում ենք եւ մի կողմ ենք դնում։ Կարտոֆիլը այս եղանակով կարող եք համեմել, տապակել շերտ-շերտ եւ մատուցել որպես առանձին ուտեստ։ Վերջում չմոռանաք ավելացնել նաև մանր կտրտած թարմ սամիթ, քանի որ նոր կարտոֆիլը թարմ սամիթով շատ համեղ է ստացվում։ Կլոր-կլոր շերտատում ենք նաև 1 լոլիկ։ Մարանցնում ենք նաև մի փոքր փունջ սամիթ, սամիթի փոխարեն կարող եք վերցնել համեմ, ազատ քեղ կամ ռեհան կամ բոլորը միասին ըստ ձեր ցանկության։ 4 հավկիթների վրա ավելացնում եմ աղ սև պղպեղ եւ մանր կտրտած կծու ծիծակ, որպեսզի ուտեստը մի փոքր կծվահամ ունենա։ Եթե կծվի սիրահար չեք, կարող եք կծու ծիծակ չավելացնել, դրա փոխարեն կարող եք տապակել 1-2 գունավոր քաղցր պղպեղ։ Հավկիթները մի լավ խառնում ենք եւ մի կողմ ենք դնում, սկսում ենք տապակել կարտոֆիլը եւ սմբուկը։ Հավայի մեծ ձեթ ենք լցնում, թողնում ենք տաքանա եւ շերտ-շերտ ճարում ենք բանջարեղենը։ Հարգելիներ, եթե առաջին անգամ եք միացել հայկական խոհանոց ալիքին կամ հետևում եք իմ տեսանյութերին առանց բաժանորդագրվելու, խնդրում եմ բաժանորդագրվեք եւ սեղմեք զանգակ կոճակը, չմոռանաք նաեւ հավանել տեսանյութը։ Կարտոֆիլի մի կողմը գեղեցիկ կարմրելուց հետո շրջում ենք, որպեսզի մյուս երեսը նույնպես գեղեցիկ կարմրի։ Այնուհետև հանում ենք թավայից եւ շարում ենք կարտոֆիլի հաջորդ շերտը։ Այսպես տապակում ենք ամբողջ կարտոֆիլը։ Կարտոֆիլը տապակելուց հետո նույն եղանակով տապակում ենք նաև սմբուկը։ Հարգելիներ, հայկական խոհանոց ալիքում կգտնեք նաև սմբուկով եւ քամած մածունով շատ համեղ ռուլետ, աղցանների տարբեր բաղադրատոմսեր մսով եւ առանց մսի, ինչպես նաև տաք ուտեստներ։ Սմբուկով բոլոր բաղադրատոմսերի հղումները կթողնեմ նկարագրությունների բաժնում։ Եթե տապակելուց հետո թավայի մեջ շատ ձեթ է մնացել, հեռացնում ենք եւ թողնում ենք ընդամենը մի քանի կաթիլ եւ շերտ-շերտ դասավորում ենք լոլիկը, տապակած կարտոֆիլը եւ սմբուկը։ Չենք մոռանում շերտերի արանքին ավելացնել նաեւ մանր կտրտած սամիթ։ Բանջարեղենով այսպիսի ձվածեղները մի շատ համեղ են ստացվում, տեսքը արդեն բավականին խոստումնալից է։ Տապակած բանջարեղենը շարելուց աշխատում ենք այնպես շարել, որպեսզի բաց տեղեր չմնան, որպեսզի ուտեստի վերջնական տեսքը գեղեցիկ լինի։ Ամբողջ բաղադրիչները այսպես շերտ-շերտ շարելուց հետո վերջում ավելացնում ենք կծու ծիծակի հետ հարած հավկիթները։ Հարած հավկիթները համաչափ ավելացնելուց հետո ծածկում ենք թավան եւ դնում ենք ցածր կրակի վրա։ Ուտեստը թողնում ենք կրակին մոտ 4-ից 5 րոպե, որպեսզի ձուն ամբողջովին պատրաստ լինի։ 5 րոպե անց թավան շրջում ենք մատուցվող ափսեի մեջ եւ մատուցում ենք սմբուկով մեր շատ համեղ ուտեստը։ Տեսեք, թե որքան շքեղ տեսք ունի։ Ես ուտեստի վրա ավելացրել եմ մանր կտրտած սամիթ, կարող եք ավելացնել նաև կանաչ սող, ըստ ձեր ցանկության։ Հիմա կտրենք, որպեսզի տեսնեք, թե ինչ իդեալական է պատրաստվել մեր սմբուկով ուտեստը եւ որքան լավ է պահպանում իր կտրվածքը։ Սմբուկով մեր պատրաստած շերտավոր ձվածեղը ստացվել է շատ համեղ եւ բավականին ախորժելի տեսք ունի։ Շատ համեղ է, կարծես հալվում է բերանում։ Թե ինչ հարգելիներ, այսօր էլ այսքանը։ Պատրաստեք սիրով, եղեք առողջ եւ օրհնված։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։